Ուրեմն, ես այն կարծիքին եմ, որ սա բացարձակապես իրավապահ մարմինների գործառույթն է, եւ այս նախաձեռնով դուք ապացուցում եք, որ այս երկրում իրավապահ մարմինների ինստիտուտը չեն աշխատում, որտեղ եթե իրոք աշխատեն 7 տարվա մեջ, այս հարցի լուծումը մենք վաղուց ստացած կլինենք։ Միայն բանը, որ դուք կարող եք անեք այս պահին, այս դուրսում նախկին քաղաքապետարանի նկարների տակը դրեք, քանի հատ մանկապարտեզ են թալանել։ Էդի ես գոհ կլինեմ, եթե այդքանը կարող անեք։ Հիմա իմ հարցը վերաբերում է 2019-ին այս քաղաքապետարանը երկու մանկապարտեզ հաջողվեց պայմանագրով վերադարձնել քաղաքապետարանին, մեկը նախկին 119 մանկապարտեզի շենքն էր, որ կարծես Աջափնյակում էր, եւ մյուսը Վերոնիկայի մանկապարտեզը Մալաթիա Սեբաստիայում վերադարձեց։ Որքան որ գիտեմ, Վերոնիկայի մանկապարտեզը լավ, նորմալ վիճակում է, բայց մինչեւ օրս չի աշխատում, մանկապարտեզ չի ստացվել։ Հիմա ինչ է այս երկուսի իրավիճակը, նախկին 119 եւ Վերոնիկայի մանկապարտեզի վիճակը։ Պարոն Զավեկյան, ձեր տված հարցերը իրական նախագծի էության հետ կապ չունի, այսինքն դուք այլ մանկապարտեզների մասին եք խոսում, որոնք որ վերադարձվել են, դրանց վերանորոգման պլանի հետ կապված ես այս պահին հստակ, այսինքն այլ համապատասխան պաշտոնյակա, ով պետք է պատասխանի այդ հարցին, խնդրում եմ ինձ նախագծի մասին հարց տվեք, եթե ունեք։ Արձագանք։ Նա ուրեմն այսինքն էլի նորեն շոյ եք անում։ Հիմա ասում եք ուզեք մանկապարտեզը հետ բերեք, այն երկու հատը հետ եք բերել, արդեն 5-6 տարի հետ եք բերել, նստել եք ձեր հետևների վրա շշմած, չգիտեք ինչ եք անում։ Հետ եք բերել, դրեք աշխատացրեք։ Այն երկու հատն էլ հետ եք բերել, չեք կարող աշխատացրեք։ Հիմա ինչի մասին եք խոսում։ Դուք ունակ չեք աշխատելու։ Ես կարիք չեմ գտնում արձագանքելու Պարոն ձեզ, Գալստյան, պարոն շնորհակալություն։ Փամբուխչյան, մեկ րոպեվա Վերոնիկայի մասով, պարոն Զարուկյան, մենք քննարկել ենք շինբարեկարգման վարչության հետ եւ ներկա պահին նախապատրաստվում է նախագիծ, որպեսզի ունենանք նախագիծ եւ հետագայում մանկապարտեզը սկսի գործել։ 119-ի մասով էլ հավելյալ կարող ենք ձեզ տեղեկացնել։ Շնորհակալություն։ Վեր